Հարկ Հիսուս Քրիստոսին իր ողորմությունների համար Քրիստոսով անկաղ նրանից ով կընդունի կամ չի ընդունի սասու կամքներովսի խոսվի ճշմարտության մասին իհարկե ճշմարտությունը որ ասում են անձամբ ինձ հեշտ չի որ ընդունում են որտեղ առաջի ազգից նեղվում են բայց երբ որ խոնարհվում ենք հասկանում ենք որ ասում ենք դա ճիշտ են էլ է ասում բայց կարելի է անմիջապես ընդունել ժամանակը ծախու առնել սա ուզում եմ Քրիստոսով խոսել չգիտեմ ինչի համար էս վերջերս իմ սրտի մեջ դրվել է Աստծո կապի մասին խոսենք Հուդայից եմ ուզում խոսալ Հուդա ուրեմն 10-րդ խոսքից իսկ սրանք այն բաները որ չեն իմանում հայհոյում են եւ ինչ էլ որ անխոս անասունի պես բնականաբար գիտեն նրանցում ապականվում են կամ շարունակում են ուրեմն երբ որ մարդը իրապես հասկանում է որ ինքը մեղավոր է իսկական նա անմիջապես վերստին ծնունդ է տալիս աստված նրան զղջում է տալիս գիտեք շատ դժվար է իրապես տարիներ շարունակ գիտեք կալանավարերը մարդիկ կան որ այդպես էլ իրանց սխալը չեն ընդունում այնպես էլ իրանք չեն հասկանում որ իրանք մեղավոր են եղել եւ այդպես նստում են քանի տարի չեն կոտրվում եթե կարելի է այսպես ասել չեն ընդունում իրանց սխալը եւ վերջ լավ է մարե եւ վերջ լավ է սարե նստի էլի նստի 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 եւ շատ նստի իհարկե տեղերը կան որ միշտ էլ երբ որ ընդեղ դատ են անում վերջնական զղջումը տեսնելով արցակում են ինչևիցա օրինակ մենք պիտի հասկանանք շատ մի կարևոր բան որ գիշատիչը եւ ընտանին ցանկ տարբեր հասկացողություններ են օրինակ գիշատիչ շատ կենթանիներ կան որոնց նայում է շատ են փոքր շատ են պստիկ բայց գնում են իրանցից մի քանի ասենք անգամ մեծ եղնիկի կամ ասենք բաների վրա եւ որս են անում եւ հետաքրքիր է ինչու համար ի՞նչն է պատճառը եւ առաջի պատճառը պայմանավորված է սրանն որ նրանք հենց գիշատիչ են իսկ նրանք ընտանի են կոչվում նա մսակեր է նա խոտակեր է այդ անձնավորությունը օրինակ երբ որ վերցնում ենք առյուծը չէ ինչ մեծ գազան է չէ բայց երբ որ մեքենային առնում մեր եղբայրները ասում ենք չենք ասում քանի առյուծի ուժ ունի որ այդ մեքենան հենց լսել եք թեզ բան ասեն ասում են քանի ձյա ուժա հետաքրքիր ան չեն ձյա ուժով խոսեմ չէ ի՞նչ ես մտածել առյուծ ախրեմ կենթանիների թակավոր է կոչվում ախրեմ շատ ուժեղ է բայց ձյա ուժով է կոչվում քիչ հեռվից ենք էլ ուզեմ գանք եւ բանից պարզվում է որ նորություն չեմ ասում զարմացնեմ ձին ավելի ուժեղ է քան առյուծը գիտեք մեկ զարմանա Ձին ավելի է ուժեղ, երբ որ առյուծ իր որս հետևից ընկնում է մի քանի մետր, մի գուցե կիլոմետր, եւ ինքը սպառվում է իր ուժերից, իրան պետք է հանգստանալ, իրան պետք է որ նորից որսանի, սպառվում է, բայց ձին կիլոմետրեր է վազում, չէ՞, շատ, ես իմ գնա, ես իմ նրա հոգնելը տարբերությունը նա է, որ նա գիշատիչ է, հասկացեք, իսկ նա ընտանի կենթանի է նա չի կարա միսուտի, նա չի գեթե աստված նրան տար այդ հնարավորությունը, որսի նա գիշատիչ լիներ, եվի ասեն ինքն է արդեն կենթանիների թակավորը, հիմա այսպես ասաց մեր շատ հոգևորներս էլ բարեկամներ, իսկական հոգևորը նրանք շատ ուժեղ են, նաց աշխարհը չի հասկանում դա, նրանք շատ ուժեղ են ամեն ինչով, համբերությունով, ներելով, զիջ, ամեն ինչով ուժով են, բայց պատասխան չեն կարող տալ, որովհետև մի պարս պատճառով, որ նրանք գիշատիչ չեն, նրանք վերստին ծնված մարդիկ են, եւ պետք չի նմանց մարդկանց նեղել, դե աշխարհը խեժ մարդկանց հետևից են գա, չէ, ով կլի մեղավոր, ով չի լի, ով հռոմը վառած կլի, ով չի լի, դե հավատացյալներն են, ով Ներոնը վառի, հավատացյալները, գիտեք, քուրեր եղբայրներ, Արարքը մարքյու պետք է լինի իրապես խիստ հոգևոր
երբ որ այդ շորը իրապես Հովսեփի պատառոտված, երբ որ աղբերները վաճառեցին, այդ շորը վերցրեցին, իբր իմաստություն արեցին, արյունոտեցին, այսպես պատառոտած տարան Հակոբի մոտ, հիշում եք, չէ՞, Հակոբը երբ որ տեսավ Հովսեփի շորը արյունոտված ու պատառոտված, ասեց, որդուս, գիշատիչ է հոշոտել, արարքը ցույց տվեց, որ սա գիշատիչ է արել, բայց Հակոբը չգիտեր, որ այդ արարքը իրա տղաներն էին արել, գիշատիչի արարք էին արել, իրապես իրանց եղբորը վաճառել էին, իրանց եղբորը նախանձել էին, իրանց եղբորը ազատվել էին. Հիմա մեր արարքը, բարեկամներ, ոնց է այսօր, աշխարհը ինչ է նայում այսօր, հայրը, մեր արարքը, ինչպես է նա, իբրև գիշատիչի արարք, ոնց կարող ես, եթե հոգևոր ես, ոնց կարող ես, եթե դու թուզ ես, փուշտ ես, հնարավոր չի Տերը ասել, որ փշերից թուշ չեն քաղում եւ հակառակը։ Այս դրությամբ 21-րդ դարն է, բայց երկրագնդի 5 կետերում հիմնականը այսպիսի մարդիկ կա, նրանց անվանում են անկանտակ մարդիկ։ Եվ հիմնականում երկու տեղ, որ իրոք հուդայի ասած անասնակերպ են նրանք ապրում, հիմնականում Աֆրիկայի կամ Հնդկաստանի այդ տարածքներում կղզիներ կան, որ նրանք մարդկանց հետ ընդհանրապես կոնտակտ չեն ուզում ունենան։ Այդպես ուղղաթիռը իշնում է ցիվիլիզովանի մարդիկ են իշտում, ուզում են նրանց հասկացնել, որ կյանքը այսպես է, նետու աղեղը վերցնեն, ուզում են ուղղաթիռին խփեն լադրանց խելքին։ Հիմա ինչպես եղբայրն ասաց, հարցը հո փող ունենալը չի, որ փող ունես, կամ ոսկի ունես, կամ խանութ ունես, դու մարդ ես։ Հիմա այդ մարդիկ ասում են, գնացեք ստեղից, մենք ստեղի թագավորներն ենք այս կղզու, դու գործ ունեք մեզ հետ, մենք այսպես ենք ուզում ապրել, գնացեք, դու ես թագավորը։ Ինչպիսի թագավոր ես դու, ոնց բժշկական կենտրոն կա այդ կղզը, ոնց հիվանդանոցներ կա, ոնց ատամնաբուժարան կա, ոնց ինչ-որ ցեխեր կա կոշկի, իսկ Կոկակոլան չգիտեն ինչ բանա, դուք թագավոր եք, այո, մենք թագավոր ենք, գնացեք։ Հիմա բարեկամներ, այդ մարդիկ չեն ուզում կոնտակտ ունենան, այդ մարդիկ այդպես են սովոր, որ մարդը իրան ցեղում դուրս չեկավ, կմորթեն, կուտեն, արյունը կխմեն, նրանց այդպես է ձեռք տալի հասարակությունը, չի ուզում իհարկե նրանց ոչնչացնել, կարող են, բայց չեն ուզում, փորձում են հաջողության հասնել, որտեղ շատ շատերին հասել են, բայց այդ 5 ցեղերը չեն հասնում եւ վերջ, չեն ուզում կոնտակտ ունենան։ Եվ ի՞նչն է այսօր բացակայում մարդկանց։ Այս վերջերս մի հատ հեռախոս կար, փչացել էր, ասենք հեռախոս դուք էլ ունեք, ասենք կարող է կամերան աշխատի, ֆոտոն աշխատի, ամեն ինչ նորմալ է, ռադիոն աշխատում, օրնա ցույց տալի, այ մար բարձրացնում ես երաշխիքը, ամեն ինչ կա, բայց եթե որ ուզում ես զանգես, զանգ չի գնեմ գալի, եւ հեռախոսը հենց դրա հետ է, որ պետք է խոսաս, եւ որ տարան մասնագետի մեջ ասեց, ամեն բան նորմալ է, մի բան ապակաս սրան, մի փոքր այդ հեռախոսի քարտի տակին կոնտակտեր փոքվեր, եթե դներ կշերքի վրա գրամ չէր ցույց տա, այդքան փոքր, երբ որ դրեց, աշխատես տվեց, ասա վսյո հեռախոս, ասենք նորմալ վիճակի մեջ է։ Հիմա քուրեր, եղբայրներ ջան, ի՞նչն է հարցը, մենք այսօր էս չենք ուզանում էս կապ, էս կոնտակտը Աստծու հետ ունենալ, ամեն ինչ կա, երկեր կլինեն, ռադիոներ կա, ամեն ինչը բավարար է, բայց ամենակարևորը, որ ոչ թե մարդ մարդու հարաբերություն, այլ մարդ Աստված հարաբերություն, կապը չկա, եւ Սուրբ Հոգին անհանգստացած է, շատ անգամ ասում ենք, երբ եք հայտություններ ստացել, երբ ենք ստանեմ հայտություններ Աստուծ, եւ չկա 20 տարի առաջ, 10 տարի առաջ։ Գիտեք, ամենակարևորը փաստորեն, որ այդ փոքր կոնտակտը այսօր չունի մարդ, այդ ցեղերի պես են, չեն ուզում ունենան այդ կոնտակտը, մենք սենց ենք շարժվելու, մեզ ձեռք է տալի սենց, բայց բարեկամներ, Հուդան ասում է, որ սրանք կներեք, այս անասունների նման են, որոնք ուզում են գնան, եւ իրանց սխալներով, իրան են հին մարդկայնորեն սկզբունքներով լծված են, եւ այսպես ապականվելով շարունակում են, եւ չեն ուզում դարձի գան։ Բայց առաքյալ ասում է, եղբայրներ, պետք չէ որ ձեր մեջը այսպես լինի, մենք պետք է գիտակցենք, այսօր ինչի համար ենք վերջապես հավաքվել, այս կապը չկա ասու առաջ, եղբայրների ասածը, ուզածը սա է, Սուրբ Հոգու անհանգստացը սա է, որ եթե դու կապ ունենաս ասու հետ, երբ որ ես զանգեցի,
Տես այդ կապը չկան հանգստաց այդ երեխուն։ Ես չգիտեի, որ հեռախոսն է փչացել։ Հիմա Աստված ուզում է խոսա մեզ հետ ու անհանգստանում, ասի այդ կապը չկա, ես կապին ես չեմ տալի, որ այդ կապը սարքեմ, չեմ ուզում։ Սա ինձ ձեռք է տալիս մեկուսա, եւ այդ ձեւ մարդկանց կոչվում են կոնֆլիկտային մարդիկ։ Դրանք այդ ձեւի սովոր են, բնական իրանք չարություններով գնան ու դարձի չգան գազանաբարով վիճակների մեջ, բայց Աստված ուզում է այսօր իրոք ընտանի ցարքի վերստին ծնունդի միջոցով։ Մեկ է իրոք, երբ որ արյուսն ու ձին իրար կողքել մեծանան, արյուծը միս է ուտելու, ձին խոտ է ուտելու։ Նա մնալու է գիշատիշ, նա մնալու է այդ ձև, հասկանում եք, չեն փոխվելու, ստեղ ծնունդն է էականը։ Մենք էլ ենք վայրի եղե ավետարանն ասմա, վայրի ձիտենի ենք եղե, բայց Աստված պատվաստեց, դրեց իրա վրա, երբ որ մենք հոժանեցինք, հասկացանք, որ մենք սխալ ենք։ Ինչի պտի իմ սխալը եկեղեցին իմանա, որ մտածում ենք, խայտառակ կլեմ, իսկ մեր գործելուց չենք մտածում, որ մեկ է պիտի իմանան, սխալներ գործելուց, վիրավորելուց, չենք մտածում, որ մեկը պիտի իմանա, չէ որ ավետարանն ասում է, չկա ծածուկ բան, որ իհաճ չգա, հիմա ինչի մասին է խոսքը։ Ինչի է Սուրբ Հոգին անհանգստացած, որ մեր արարքը չլինի իրապես գիշատիչի։ Աստված տեսնում են, արդար Աստված է, նա արդար Աստված է, շատ շատեր ասում են իրոք, դու ես հոգևորը, ինչ հիմքեր կան քո հոգևորի մասին, ինչ են տեսնում մարդիկ, ինչ են տեսնում, որ ես ասում ծառայում են, ինչ եմ տեսնում բարեկամներ, չէ որ Տեր ասեց իրապես տեսնելու են, կարևոր է տեսնեն ձեր բարի գործեր ու փառավոր են հորը, որ երկնքում է, որ ես կապ չունեմ Աստծո հետ, ինչ պիտի տեսնեն, մարդու հետ կապ ունեցան, երկինք չի տանելու, ամեն ինչ կունենան, բայց Աստծո հետ կապ եթե չունենամ, դա բավարար չի, ես չեմ կարա երկինք գնամ, որտեվ Աստված է, որ դրել է այս ամենը, ոչ թե մարդ մարդ հարաբերություն, այլ մարդ Աստված, մարդը չի փնտրում ասում ծարավի պես, հիմա Դավիթը փնտրում էր, չէ շատ են խոսացել եղբայրները, ինչպես եղջերուն է ջրի վտակների փափագում, ինչպես իմ անձը քեզ ով Տեր այդ կոնտակտը նա ուներ, նա առանց Աստծո չէր կարա, նրան չէր հրապուրում նրա հարստությունը, հաղթությունները, հերոսությունը, թակավորը, նա ծարավ էր Աստծուն, ոչ թե աշխարհի։ Մենք պիտի կարծում եմ օրինակ վերցնենք, ծարավենք Աստծուն, ոչ թե աշխարհին, բարեկամներ, տարբեր ճանապարհներ կան, բայց որ ճանապարհն է ճշմարտությունը, անցած անգամ խոսեցինք, չէ, որ շատ դռներ կա աշխարհը, մարդ բոլորովմա, որ դուրը մտնի, խանութ ես մտնեմ, չգիտես, այն մեծ մարկետներ կան, որ դռնով ես մտե, ոնց պետի դու զգա, այս խառնաշփոթ, քաոս, բաբելյոն, բայց երկնքի դուր ես անհայտության, անսահմանության մեջ, մեկ դուր կա, չես կարա շփոթվես, փառք Հիսուսին, դա Քրիստոսն է, փառք Հիսուսին, մենք մինչև իրանով չմտնենք, Հուդայի մարգարությունը կշարունակվի կատարվել այս ազգի վրա, մեր ժողովրդի վրա, մեր վրա, որ բնական չարություններով են գնամ, եւ երբեք չենք ուզեմ խոնարվենք ու դարձի գանք, բարեկամներ, եւ միթե այսօր օրը չէ, որ մեր հպարտությունը, մեր գոռոզությունը մի կողմ դնենք, ասենք դեմենք ես ենք, գնանք մասնագետների մոտ, մասնագետները կոնտակտը կտեղավորեն, կունենաս արդեն, հասանելի կլինես, բարեկամներ, ինչ են շակամ տարիներով գազ չմկրտվես, ինչ են շակամ տարիներով հոգևորն ես, բայց իրականում չես, եւ մեկ նեղի, որ եղբայրները տեսնում են, արարքը տեսնում են ու ասում են, որ սա այդ արարքը չի, ինչ կա նեղանալու, բարեկամներ, ոչ թե որ մեղքը ասվում ա քեզ ցեղն ակցում, այլ բացահայտում ա, որ դուրս ար այդ վիճակից, այդ ոնց է, որ շատ շատերը գնում են բժշկի, անակնկալի են գալի, գիտեք ասում ես, դու անբուժելի հիվանդություն ես, եւ դա հարգ է, բժիշկը ապացուցել ա, այդ կոմպյուտերը ասել ա, որ դու անբուժելի ես, եւ սկսում ես քեզանով զբաղվել, որպեսզի քո առողջությունը պաշտպանես, բա հոգևորն էլ արդեն, չէ, բացահայտվում ա, ինչ որ եղբոր միջոցով, որ այսպես սխալներ կա, բան չի ես նեղանում, բա բժշկից ինչի չես նեղանում, թե առողջությունը ավելի թանկ է, քան ցավիտենական կյանքը, բարեկամներ, եթե կան սխալներ ու նեգատիվներ, կարծում եմ պետք է, որ այսօր ես ու դու իրոք ազատվենք, Աստված իրոք ուզում ա, բարեկամներ, իրոք ուզում ա, որ այս ազգի մեջ արտություն անի, այսինքն ավետարան կազմի, ուզում ա, որ մարդիկ զարթնեն, ուզում ա, որ մենք էլ սուրբ ու անարատ բարի գործեր համար պատրաստված մարդ լինենք, բայց չկա այդ կապը, սնուցման աղբյուրը չկա,
Երբ որ Աստված խոսում է, չի հասնեմ։ Դու խոսում ես, չի հասնեմ, որտեվ չկա այդ կապը պակասել է, մի գուցե փոշոտել է, նագարակալել է, մաքրի այդ կոնտակտը, մի բան արա, Քրիստոսի արյունը կարող է անել և վերջ փառք իրան հավիտյան։ Եվ Աստված այո, այսօր սիրում է մեզ, բարեկամներ, չէ՞ որ մենք այսօր պարզ ենք խոսում իրար հետ, չէ՞ որ մենք այսօր Քրիստոսի ավետարանն ենք քարոզում, չէ՞ որ այսօր Քրիստոսի մասին ենք խոսում, որ նա է, որ պիտի անի, եթե ուզենաս կանես փառք Հիսուս Քրիստոսին։ Եթե Աստծու առաջ դու խոնարհվես, Աստված խոնարհներին շատ է բարձրացնում։ Ասա, որ Տեր ջան, իրոք ես ձեզ վիճակների մեջ եմ, չեմ ուզում այդ ցեղերի պես լինեմ, մինչև երբ պիտի գնամ, ես ինչ թագավոր իմանամ, իմ կղզյակի մեջ ես թագավոր եմ, ես թագավոր չեմ, թագավորը Հիսուս Քրիստոսն է, փառք իրան հավիտյան։ Անգամ նահատակված մարդիկ հայտության մեջ գրում է, որ նրանք պսակների արժանացան, գովեստների, գրված է, որ գցեցին Հիսուսի ոտների առաջ, ասին, մենք արժանի չենք այս պսակների, դու ես արժանի, միայն փառք ու պատիվ ու մեծությունը փառք Հիսուս Քրիստոսին, որտեղ մեզ համար իր ժողովրդի համար այնպիսի բան է պատրաստել, որ իրոք մենք ստեղից պիտի հասկանանք, թե ինչ փառք կա երկնքը, Աստծու հետ ապրելը ինչ է, ուր է տանեմ այս ճանապարհը, ինչ ապագա կա փայլուն իմ ու քո համար, ընկել ենք ժանգերի ետևից, ընկել ենք խավարի ետևից, աշխարհի ետևից, մինչդեռ մարգարեությունն ասում է, վրաններդ շատ մի տարածես երկրի վրա, ժամանակավոր ես, ժամանակավոր ես, թենցի Աբրահամին չթողես տուն սարքի Աստված, պետ չէր Աբրահամի համար տունը, թենցե վրաններեմ ապրեց։ Բարեկամներ, այսօր բերեք լսենք Սուրբ Հոգու ձայնը, այսօր բերեք այս կապը Աստծու հետ, դզենք Քրիստոսի անունով, բերեք մեր արարքները հոգևոր դառնան, բերեք այսօր Քրիստոսի անունով վերստին ծնվենք, ժամանակ կա, վաղը ուշ կլինի, վաղը ուշ կլինի, բարեկամներ, շատ ահավոր և սարսափելի է մեղքով կայնել Աստծու առաջ, որտեղից էլ դարդ չկա, որտեղ հնարավորություն չկա եկեղեցու գալու, եղբայրների խոստովանվելու, ազատագրվելու, մկրտվելու, վերստին ծնվելու, չկա այդ մեկ կյանք, և նրանից հետո գրված է դատաստան։ Միթե բարեկամներ, այս կյանքը մեզ համար շատ երկար է, մարգարեն ասպա մի թիզի չափ է տվել մեզ, այս կյանքը մի թիզի չափ է, հիշիր մանուկ էիր ու մեծացար, անցնում ու թռնում են օրերը, և այսօրն է կանցնի, վաղն է կանցնի, բայց ինչ կլինի մեզ հետ, դա անհայտ է, բայց երբ որ Քրիստոսի մեջ լինենք, բարեկամներ, բերեք Հիսուս Քրիստոսին վստահենք, փառք իրան հավիտյան։ Նա մեզ սիրում է, նա մեր վատը չի ուզում, խոնարհվենք, այո, հպարտությունը, գոռոզությունը միշտ հեռացրել է և տակավին հեռացնում է մեր ազգից, առաջինը ընդունել ենք և սա սահմանափակում է, առաջինը մենք ենք ընդունել, ինչ օգուտ, որ ընդունել ենք, պետականորեն ենք ընդունել, մի բան, որ պետականն է, դա քոնը չու, իսկ ավետարանն ասում անձնական պիտի ընդունես Քրիստոսին, պետական ես, բայց բարբարոսություն ես անում, ում է պետ դա։ Այսօր ժամանակն է, որ մեր ազգ իրոք հասկանա, որ անձնական է պետք էդ, փրկությունը անձնական է, Հիսուս Քրիստոսը այսօր իրոք սիրում է, այսօր հնարավորություն է տվել, բայց վաղը կարող է դառնալ ահեղ դատավոր, եմ ինչպես ասվեց, նա երբեք իր հաշվարկների մեջ չի սխալվում, նա ամեն բան գիտի, բարեկամներ, նա արդար է, արդարության ակունք է, նա ճշմարտություն է, նա զորություն է, նա է Տերը Տերերի ու թագավորը թագավորների, փառք Հիսուսին, նրանով են ղեկավարվում բոլոր թագավորներն, նա ձեռքին են բոլոր իշխանությունների թագավորի սրտերը, որ կոմ ուզենա կծռի, սաղ իրա ձեռքերի մեջ են մեր հարցերը, բերեք Աստծու հետ լուծենք, փառք Հիսուսին, մեր հարցերը Աստծու հետ լուծենք, երբ որ Աստծուն ես դիմեմ, Աստված էլ կպատասխանի, փառք Հիսուսին, համաձայն ենք, բերեք իրոք խոնարհվենք, բերեք դզվենք Քրիստոսի առաջ, բերեք ոտքի կայնենք, չեմ ուզեմ երկարացնել, բերեք մաքրվենք, բերեք չմնանք այն մարդկանց, ովքեր չեն ուզում նոր կյանք ձևավորվի նրանց մեջ, թող ես ամենի մեջ Սուրբ Երրորդությունը փառավորվի, ամեն, ալելույա։